Հիշում եք նախորդ տեսանյութի յոգայի վերաբերյալ խնդիրը։ Հիշեցնեմ, մենք որոշել ենք միասին յոգայի դասընթացների հաճախել եւ ընտրել ենք մի յոգայի դպրոց, որտեղ երկու ծրագիր էին առաջարկում։ Մեկը կոչվում է հիմնական, մյուսը փորձնական։ Փորձնական ծրագրով մեկ պարապմունքը արժե 6000 դրամ։ Կարող ենք այցելել այնքան պարապմունք, որքան ուզում ենք։ Իսկ այ հիմնական ծրագիրը առաջարկում է անդամագրվել, վճարել 10000 դրամ անդամավճար, այնուհետև յուրաքանչյուր պարապմունքը 6000-ի փոխարեն վճարել 4000 դրամ։ Հիշեցիք, չէ՞։ Մենք սյունակաձև գրաֆիկներ կազմեցինք եւ հաշվեցինք, թե որքան կվճարենք 0, 1 եւ 2 պարապմունքների դիմաց, երկու ծրագրերով էլ։ Այնուհետև կազմեցինք հավասարումներ, որոնց օգնությամբ մաթեմատիկորեն արդեն կարող ենք հեշտությամբ գտնել, թե յուրաքանչյուր ծրագրով որքան կվճարենք որոշակի պարապմունքների դիմաց։ X-ը մեզ մոտ պարապմունքների քանակն է, իսկ Y-ը ամսական գինը։ Ինչ կանենք այս տեսանյութում։ Կշարունակենք մեր յոգայի պարապմունքները նույն գործողությունները անելով մաթեմատիկորեն, այսինքն արդեն կօգտվենք միայն մեր կազմած հավասարումներից։ Հիմա ենթադրենք ուզում ենք հաճախել 3 պարապմունք։ Երկու տեղում էլ գրենք 3 պարապմունք։ Փորձնականը հեշտ է, եկեք առաջին հաշվենք փորձնական ծրագրով։ Յուրաքանչյուր պարապմունքի դիմաց 6000 դրամ պետք է վճարենք, այսինքն կախված պարապմունքների քանակից որքան պարապմունք հաճախենք, այնքան անգամ էլ 6000 դրամ։ Տեսեք, մեր հավասարումն է Y-ը, այսինքն ամսական գինը, հավասար է 6000 անգամ X, այսինքն պարապմունքների քանակ։ Այստեղ գրենք Y-ը հավասար է 6000 ահա անգամ X-ը, տվյալ դեպքում 3 է, քանի որ պարապմունքների քանակը 3 է։ Անգամ 3, հետևաբար Y-ը հավասար է 18000, 18000 դրամ։ Ահա, այսպես։ Հիմա հաշվենք, թե որքան կվճարենք 3 բարեպունքի դիմաց, եթե ընտրենք հիմնական ծրագիր, այսինքն անդամագրվենք։ Ըստ հիմնական ծրագրի Y-ը հավասար է 10000 անդամավճար գումարած 4000 X, այսինքն 4000 անգամ պարապմունքների քանակ, որքան պարապմունք, այնքան էլ 4000 դրամ։ Գրենք 10000 գումարած 4000 X, X-ը մեր դեպքում 3 է, 4000 անգամ 3, 4000 անգամ 3, անգամ 3, որն էլ հավասար է Y-ը, ներքևից գրենք, ինչպես լուծում են բոլոր հավասարումները։ Y-ը հավասար է 10000 գումարած, ահա 10000 գումարած 4000 անգամ 3 հավասար է 12000, 12000, եւ ներքևում Y-ը հավասար է 22000, համաձայն եք, 22000 դրամ։ Ահա, այստեղ գրենք համապատասխան տեղում։ Առաջինը մեզ մոտ հիմնական ծրագիրն էր 22000 դրամ։ 22000 դրամ։ Իսկ փորձնական ծրագրով կվճարենք 18000 դրամ ընդամենը։ 18000 դրամ։ Պաստորեն էլի շահեցինք փորձնական ծրագրով։ Մեր կազմած հավասարումներով միայն սա չէ, որ կարող ենք գտնել։ Եկեք ավելի հետաքրքիր հարցերի պատասխանենք, օգտվելով այս հավասարումներից։ Այսպես առանձնացնենք։ Այսպես առանձնացնենք։ Այսպես։ Հարցը, որին կպատասխանենք, հետևյալն է։ Ունենք որոշակի քանակությամբ գումար, մայրիկը մեզ տվել է, ենթադրենք 27000 դրամ։ Եվ այդ 27000 դրամի դիմաց պետք է որոշակի պարապմունքների գնանք։ Հիմա մենք հարցնում ենք յոգայի դպրոցի աշխատակիցներին. որքան պարապմունք կարող ենք, քանի պարապմունքի կարող ենք հաճախել 27000 դրամի դիմաց։ Այստեղ գրենք, քանի դասընթաց, քանի դասընթաց, այստեղ գրենք, քանի դասընթաց, քանի դասընթաց
Կարող ենք հաճախել։ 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 Ահա, 27,000 դրամի դիմաց։ Դրամը եկեք նշանակենք նարնջագույնով։ 27,000 դրամի դիմաց։ Դիմաց։ Ահա, սա մեր հարցն է։ Չենք մոռանում մեր հավասարումների մասին։ Առաջինը, Y-ը հավասար է 10,000 գումարած 4,000 X, երկրորդը Y-ը հավասար է 6,000 գումարած 6,000 X։ Եվ մի կարևոր հանգամանք, ենթադրենք, եւ մի կարևոր բան, ենթադրենք, թե մեր Y-ի դպրոցը հատուկ դպրոց է, որտեղ պարտադիր չէ հաճախել 1.5-ական դասընթաց։ Կարող ենք, օրինակ, այցելել կես դասընթաց կամ դասընթացի 3/4 մասը, օրինակ, կախված մեր ունեցած գումարից։ Եվ կվճարենք այնքան, որքան հաճախել ենք։ Ուրեմն, համաձայն առաջին։ Առաջին։ Գտնենք, թե հիմնական ծրագրով քանի դասընթացի կարող ենք հաճախել։ Արտագրենք մեր հավասարումը, Y-ը հավասար է 10,000 գումարած 4,000 X։ Հիմա, մեր դեպքում ունենք Y-ը, պահանջվում է գտնել X-ը։ Այսինքն հակառակ գործողություն ենք անում, Y-ը մեզ մոտ հավասար է 27,000 դրամ։ Այսինքն 27,000-ը հավասար է 10,000 գումարած 4,000 X։ 4,000 X։ Ինչ կարող ենք անել, որպեսզի աջ կողմում մնա միայն X-ը։ Նախ եկեք այս 10,000-ից ազատվենք։ Ինչպես։ Հավասարման երկու կողմից էլ եկեք հանենք 10,000։ Տեսեք, աջ կողմից, որպեսզի ազատվենք այս 10,000-ից, պետք է հանենք 10,000, այնպես չէ՞, որպեսզի պլյուսը եւ մինուսը միասին 0 դառնան։ Իսկ ձախ կողմից պետք է պարտադիր նույն գործողությունն անենք։ Իսկ ձախ կողմում պետք է պարտադիր նույն գործողությունն անենք, որպեսզի կարողանանք ասել, որ սրանք հավասար են իրար։ Հիշում եք, չէ՞, հավասարման կանոնը։ Եթե անում ենք գործողություն մի կողմում, նույնը պարտավոր ենք անել նաև մյուս կողմում։ Ուրեմն, երկու կողմից էլ հանում ենք 10,000 հանած 10,000 հանած 10,000 10,000 Այստեղից էլ հանած 10,000 Ուրեմն երկու կողմից էլ հանում ենք 10,000 հանած 10,000 եւ նույնը աջ կողմում հանած 10,000 Ահա Ձախ կողմում մեզ մնաց 17,000 27,000-ից հանած 10,000 17,000 հավասար է այստեղ մեզ մնաց 4,000 X, քանի որ 10,000-ները ջնջվեցին 4,000 X Ահա Հիմա ինչ կարող ենք անել ազատվելու համար այս 4,000-ից Դե, աջ կողմում պետք է բաժանենք 4,000-ի եւ պետք է նույն գործողությունն անենք նաեւ ձախ կողմի հետ։ Ուրեմն 17,000-ը պետք է բաժանենք 4,000-ի։ Եկեք գործողությունն անենք այստեղ։ 17,000 բաժանած 4,000-ի։ Եկեք սևագրենք այս կողմում։ Եկեք սևագրենք այս կողմում։ 17,000
Բաժանած 4000. 4000. Ահա. 17000-ի մեջ կա 4 անգամ 4000. 4 անգամ 4000 հավասար է 16000. 16000. Ահա. 17000-ից հանած 16000 հավասար է 1000. Չորսի կողքը կդնենք ամբողջի նշանը եւ 1000-ի կողքին կիջեցնենք եւս մի 0։ 10000-ի մեջ 4000-ը 2 անգամ է։ Երկու անգամ 4000 հավասար է 8000։ 8000 չենք մոռանում ճիշտ զրոներին տակ գրել։ 10000-ից հանած 8000 հավասար է 2000։ 0 0 հավասար է 2000։ 0 0 եւ 10-ից հանած 8 2։ Ահա, եւս մի 0 իջեցնենք եւ 20000-ը բաժանենք 4000-ի, կստանանք 5։ 5 անգամ 4000 հենց 20000։ 20000 եւ իհարկե 20000-ից հանած 20000 20000 Ահա, եւ իհարկե 20000-ից հանած 20000 կստանանք 0։ Ուրեմն 0 մնացորդով 4.25 քառորդական։ Այստեղ հենց այդպես էլ կգրենք։ Կարող ենք x-ը բերել աջ կողմ, չնայած դրանից տարբերություն չկա։ Եկեք թողնենք։ Կարող ենք x-ը բերել ձախ կողմ կամ հենց թողնել աջ կողմում։ Այդտեղից տարբերություն չկա։ x աջ կողմում, իսկ ձախում 4.25։ 4.25։ Ինչ է այս 4.25-ը։ Պարապմունքների քանակը, այսինքն մենք կարող ենք այցելել 4.25 պարապմունք։ Ինչ ասել եթե 25։ Այսինքն 4 պարապմունք ամբողջական եւ 0.25, այսինքն պարապմունքի քառորդ մասը։ Հիշենք, 4.25-ը հավասար է 1/4։ Գնենք 4.1/4։ Գրենք 4.5 Գրենք 4.1/4 հավասար է x։ Գրենք x-ը հավասար է 4.1/4, այսինքն 4 պարապմունք ամբողջությամբ եւ 1 պարապմունքի 1/4 մասը։ Գրենք հավասարը 4.1/4։ 1/4, այսինքն 4 պարապմունք ամբողջությամբ եւ պարապմունքներից մեկն էլ 1/4 մասը։ Եվ 5-րդ պարապմունքը 1/4 մասը։ Սա այսպես։ Հիմա եկեք հաշվենք, թե 27000 դրամի դիմաց քանի պարապմունք կարող ենք հաճախել փորձնական ծրագրով։ Սա արդեն երկրորդն է։ Ահա։ Y-ը արտագրենք նախ մեր կազմած հավասարումը։ Y-ը հավասար է 6000 x 6000 x։ Ահա։ Հիմա ունենք y-ը 27000 դրամ։ 27000 դրամ։ Սա հավասար է 6000 x, եւ մեզ այնց պահանջվում է գտնել x-ը։ 6000 x։ Հիմա ինչ անենք, որպեսզի աջ կողմի այս 6000-ից ազատվենք եւ մեզ մնա միայն x-ը։ Այո, հավասարման երկու կողմն էլ բաժանենք 6000-ի, կամ նույնն է թե բազմապատկենք 1/6000-ով։ Գնենք։
բաժանած 6000, այստեղ էլ բաժանած, այստեղ էլ բաժանած 6000, 6000, աջ կողմում բնականաբար կմնա միայն x-ը, սա այստեղ գրենք, իսկ ինչ կմնա ձախ կողմում, 27000-ը բաժանենք 6000-ի, բաժանման գործողությունը եկեք այստեղ անենք, 27000 բաժանած, բաժանած 6000, Սանյոթազարի մեջ 6000-ը 4 անգամ է, 4, 4 անգամ 6000-ը ասար է 24000, 24 և 3, 0, ահա, 27000-ից հանած 24000, կստանանք 3000, չեցնենք եվս մի 0, ոյ, եստեղ, չեցնենք եվս մի 0, այսպես, և 30000-ը բաժանած 6000-ի, կստանանք 5, 4 ամբողջ 5, 5 անգամ 6000, 30000, 30000, ահա, 30000-ից հանած 30000, 0, ստացվեց 4 ամբողջ 5 տասնորդական առանց մնացորդի, 4 ամբողջ 5 տասնորդական պարապմունք, այսինքն 4 ամբողջական պարապմունք և 5-րդ պարապմունքի կեսը, կանի որ 0 ամբողջ 5 տասնորդական հավասար է 1 երկրորդ, դա 1-ի կեսն է, հավասար է 4 ամբողջ 1 երկրորդ, ընդգծենք մեր ստացած պատասխանները. Սա առաջինն է, սա առաջինն է, իսկ սա երկրորդ. Տեսնում եք ինչ օգտակար է մաթեմատիկական հավասարումներով լուծելը։ Տեսնում եք ինչ օգտակար է մաթեմատիկական հավասարումներ կազմելը։ Դա մեզ հնարավորություն է տալիս պատասխանել բազմաթիվ հարցերի։